իրենք ասում են, պետք է գործող իշխանությունը եւ նրա ղեկավարը չլինեն։ Թե ինչ ծրագրով պետք է իրեն գան, դրա մասին չեն խոսում, չկա այդպիսի ծրագիր։ Իրենց ծրագիրը մնացել է նախկինի տրամաբանության մեջ։ Իշխանություն, որպեսզի մենք մեզ լավ զգանք, մեր երեխաները լավ զգան։ Եթե այսքան տարել ենք, հարստացել ենք, պետք է տասնապատենք։ Խոսքը դրա մասին է, բայց այն ինչը որ իրենց վտանգ է ներկայացնում, նույն ապօրինի գույքի հայցադիմումները պետության կողմից դրված, իրենք վտանգ են տեսնում, այդ վտանգը կա։ Այդ վտանգը չեզոքացնելու համար պետք է իշխանափոխության հասնեն։ Իշխանափոխության հասնելու համար պետք է մեզ վարկաբեկեն։ Վարկաբեկելու համար իրենք ընտրել են այս հայցադիմումները, որով պետք է մեզ տանեն դատարան եւ արդեն դատարան, երբ որ մեզ կանչի, պետք է գնանք։ Պետք է գնանք եւ պատասխանենք Ռոբերտ Քոչարյանի արդեն բարձրացրած հարցերին։ Դեռ Ռոբերտ Քոչարյանը իր առջեւ դրված հարցերին երբեք չի պատասխանել, չի պատասխանելու։